Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, հակաբլեֆն է եթերում։ Ինչպես միշտ չմոռանաք հավանել, տարածել ու մեկնաբանել, օգնելով տեղ հասցնել մեր բացահայտումները։ Այսօր հակաբլեֆի այսպես կոչված հյուրը շատ յուրահատուկ մի անձնավորություն է։ Յուրահատուկ այն առումով, որ իր պատրոնի հետ կարծես մրցման մեջ է մտել մեծ մանիպուլյատոր անվանակարգում գրան պրի ստանալու համար։ Մյուս կողմից այնքան էլ պարզ չէ, թե ով ում պատրոնն է, քանզի Հայաստանի Հանրապետությունում վարչապետ աշխատող անձի ու նրան վարչապետ նշանակած մեկ այլ անձի հետ կապված հարցեր են առաջացել։ Արտադրության ընթացքում ասացի, որ Նիկոլ Փաշինյանը իմ մոտ վարչապետ է աշխատում։ Մի տեսնաս ոնց էին վախեցել սա։ Ճանաչեցիք, իհարկե, այսպես կոչված սոցիոլոգ Կարեն Սիմոնյան։ Առաջին հայացքից գիտակից քաղաքացու մտեցում։ Այո, բոլոր պաշտոնյաներն իրականում ծառայողներ են եւ պիտի աշխատեն յուրաքանչյուրիս մոտ որպես վարչապետ, որպես նախարար, որպես падգամավոր եւ այլն։ Այդպես պիտի լինի, բայց արդյոք այդպես է։ Հանրության դեպքում ցավոք ոչ։ Իսկ սույն պարոնի դեպքում ուղիղ իմաստով այո։ Չէ՞ որ վարչապետի աթոռը զբաղեցնողի այս փաստաբանը, նրան մաքրող պլպլացնողը, նրա բլթացրածները կամ հակապետական քայլերը գյադեական շուստրությամբ մանիպուլացնողն ու ժողովրդին լրիվ այլ ռակուրսից ներկայացնողը հենց ինքն է, պարոն սոցիոլոգը։ Ինքը դրանցից մեկն է, հետևաբար ինքն իրեն իրավունք ունի ներկայացնելու որպես վարչապետի գործատու, սակայն լրիվ այլ տրամաբանության մեջ։ Որն է այդ տրամաբանությունը, արդեն նշեցինք։ Հանրությանը Նիկոլին ներկայացնել ոչ թե որպես պայմանավորված պատերազմի հեղինակի, պարտված ղեկավարի, ոչ թե նոյեմբերի 9-ի կապիտուլյացիա ստորագրողի, ոչ թե Արցախն Ադրբեջան հայտարարողի, այլ մի հսկա զորեղ Նիկոլի, որը քաջ նազար դարձած մատ է թափ տալիս Կրեմլյան թզուկի վրա, սառեցնում է հապկի անդամությունը, դուրս է շպրտում ռուսներին ու մատերի վրա խաղացնում աշխարհին։ Բարով եկար, հազար բարի, հզոր արճիվ մեր ծարերի, թագ ու պարծանք մեր աշխարի, անհաղ թերոս քաջդ նազար, որ մի զարկես, ճարթես հազար։ Ահա սոցիոլոգ Կարեն Պատրոնի գլխավոր գործառույթը, ով չէր համաձայնի նրա մոտ թագավոր, ոյ կներեք, վարչապետ աշխատել։ Հետաքրքիր զուգադիպություն, թե օրինաչափություն, որ Հայաստանում սոցիոլոգները առանձնահատուկ նվիրվածություն ունեն օրվա իշխանությանը։ Հիշեցի Սերժի սոցիոլոգին, Ահարոն Ադիբեկյանին, որն իր սոցիոլոգիան ամբողջովին համապատասխանեցրել էր հանրապետական կուսակցությանը եւ այնքան ստեր էր ասում, որ ժողովուրդը նրան Սուտիբեկյան էր հրճակել։ Մի նոր Սուտիբեկյան էլ այսօր է փայլում իշխանական երկնակամարում, այս անգամ Նիկոլյան սոցիոլոգիայով։ Մյուս կողմից էլ այստեղ սոցիոլոգիայի հոտ չի էլ գալիս։ Հետաքրքիր է, քաղաքականությամբ չզբաղվող այս չհաջողած սոցիոլոգը որտեղից հանկարծ ծլեց ու դարձավ եթերներից չիչնող այսպես կոչված վերլուծաբան։ Հետաքրքիր է, բայց զարմանալի չէ, կռահելի է։ Լսենք։ Որանալը երեկես արձազրույց էի տալիս, ասեցի, մասնավորապես նշեցի, որ միջազգային իրավունքի տեսանկյունից հողատուն Ռոբերտ Քոչարյանն է եղել 1998 թվականին, այո, որովհետև փաստորեն պարզվում է, որ այն պահից, երբ Արցախը դուրս է գալիս բանակցությունների սեղաններից, սեղանից ընդհանրապես կողմ չի դառնում, մենք ստորագրում ենք եւ մենք ենք եղել դրա ինիցիատորը, դա Հայաստանի Հանրապետությունն է, իդեմս Ռոբերտ Քոչարյանի ասել, փաստորեն մենք այդ պահին ասել ենք, որ Արցախը տարածքի խնդիր չունի, իրավունքի խնդիր ունի, ու մենք իր իրավունքների պաշտպան հանդիսանելով դարձել ենք կողմ այն պարագայում, որ եթե Արցախը մնար, ինքը Կոսովայի կարգավիճակը կստանար ավելի շուտ։ Հիմա բարձել Նիկոլի վրա, որ այդ ժամանակ լրագրող էր, այդ տարիներին ասենք մի տարվա տարբերությամբ ենք սովորել համալսարանը, ինքը կարող է համալսարանի բուֆետում կոֆեր խմում այդ բա։ Ինչի՞ ասենք, հա, հասկացա, մեղավորա, բայց բան չի էլ, ինչի՞ կարելի ասենք բուֆետում կոֆե խմողի վրա բարձել են ինչ որ դու արել ես։ Փաստորեն պարոն սոցիոլոգը պնդում է, որ հողատուն ոչ թե Նիկոլն է, այլ դարձյալ այն նախկին կեղտոտ Քոչարյանը, ով անամոթաբար ական էր դրել ուսանողական ճաշարանում սուրճ խմող խեղճ Նիկոլի տակ։ Թարմացնենք սոցիոլոգ Կարեն Նիկոլիստի հիշողությունը հենց իր գրառմամբ. «Կրած շուշին հանձնես, ի՞նչ տարբերություն Նիկոլի ու Ռոբի մեջ։
ստորագրել պղծել է ծնողը պղծածը, ասեմ ավելին, երկիրը հանձնեց ռուսներին, Նախիջևանին ճանապարհ տվեց, հիմա իրանց տանկերը երասխի մոտ են լինելու, ցավում եմ, բայց այսինչի տղայա։ Կրկնում եմ, սա անձամբ Կարեն Նիկոլիստի գրառումն է 2020 թվականի նոյեմբերի 9-ին արված, երբ Հողատու Նիկոլը հենց նոր ստորագրել էր կապիտուլացիոն թուղթը։ Ինչ տարբերություն Նիկոլի ու Ռոբի մեջ գրում է նա։ Չափազանց անկեղծ է այստեղ սոցիոլոգը, սակայն ինչպիսի կերպարանափոխում ու ինչ արագությամբ Նիկոլին Ռոբիջ չտարանջատողն այսօր Նիկոլ է պլպլացնում։ Պարոն Հաճապետ, դուք բանակցություն ամեն դեպքում սկսել եք այն գետից, որտեղ կան դիրարել Սերսարքսյան։ Ոչ, ես այդ գետից չեմ սկսել։ Մի րոպե, դա հաջորդ թյուրիմացությունն է։ Հաջորդ թյուրիմացությունն է։ Հաջորդ թյուրիմացությունն է։ Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերսարքսյանի գետից, այլ իմ սեփական գետից, ես շատ կարևոր նրբություն։ Վերադառնանք մեր օրեր։ Այն, որ Արյուն Արբու և Հայրենավաճառ Քոչարյանը դեռ պիտի կանգնի հայ ժողովրդի դատի առաջ, դա միանշանակ է։ Սակայն ինչպիսի հետևողականությամբ է պարոն սոցիոլոգը ժավելն առած ձեռնամուխ եղել Նիկոլին կեղտերից մաքրելու, նրան պլպլացնելու ու հանրությանը անմեղ գառ ներկայացնելու գործին։ Մի օր առավոտյան կարթնանանք ու Նիկոլին կտեսնենք հրեշտակի կերպարով մեզ ժպտալիս։ Այդ կերպարը մեզ մատուցելու համար սոցիոլոգը ջանք ու եռանդ չի խնայում այսօր։ Դու էլ, սիրելի հանդիսատես, երկնագույն էկրանի առաջ նստած ամեն օր ընդունում ես հրեշտակ Նիկոլ թմբրեցնող դեղահաբը Կարեն սոցիոլոգի մատուցմամբ։ Ուշադիր եղեք, սիրելիներ, այդ դոզաները երբեմն անվերադարձ տանում են ու հետ չեն բերում։ Ինչու եք այսօր այսպես ջանասիրաբար Նիկոլի վրայից մեղքը հանում ու նորից բերում չարչարկված նախկին ներկա խաղի դաշտ։ Այդ կուտը մեր ժողովուրդն արդեն չի ուտում, պարոն մանիպուլյատոր սոցիոլոգ։ Կամ ինչու եք այդ նախկիններին ինքնակամ ու շռայլորեն պաշտոններ բաժանած պատուհասին ժողովրդի աչքին խեղճ ու միամիտ ներկայացնում։ Ում աչքին եք ուզում թոս փչել, կամ ում ուղեղն եք ուզում լվանալ։ Հանրության։ Դե ուրեմն կույր եւ միամիտ իշխանություն ունենք իդեմս Նիկոլ Փաշինյանի, այլ բառեր չեմ ասում, այլ որակումներս ձեր ասացիս, ասում եք կույր է եւ միամիտ։ Միամիտ, հա, միամիտ։ Միամիտ, հա, միամիտ։ Միամիտ, միամիտ։ Մեղավոր է, բայց այնքան էլ մեղավոր չէ։ Վարդան Հակոբյանի հաղորդման ժամանակ ասում է չհաջողած սոցիոլոգը։ Այդ դեպքում նորից թարմացնենք նրա հիշողությունը։ Բոլոր հնարավոր դիվանագիտական հմտությունները, բոլոր հնարավորությունները օգտագործելու ենք բանակցային սեղանի շուրջ։ Եվ թող մեզ ոչ մեկ չասի, հա, այդ ինչ եք բանակցում, ինչ որ պետք այն էլ բանակցում ենք։ Մեզնից պատասխան կարող է պահանջել։ Այո, կարող է պահանջել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տվել է վստահության քվե, որ մենք գնանք բանակցենք։ Մեզ ոչ մեկ չի կար ասի, հա, այդ ինչ եք բանակցում։ Ասում եմ, ինչ որ պետք այն էլ բանակցում ենք։ Եթերներից փիլիսոփայող աս սոցիոլոգին ասենք, ինչ ուզել են, այն էլ բանակցել են, հասկացաք, ի վերջո բանակցել են, տվել են ու տալիս են, պարոն։ Ու բացարձակ չեն հավակնում ոչ խեղճ միամիտի, ոչ էլ սրճարանում խեղճ ու կրակ կոֆե խմողի դերին, ինչպիսին դուք ուզում եք հանրությանը այդ հողատուներին ներկայացնել։ Չի ստացվի։ Իսկ հիմա խոսենք առնետներից։ Մեզ մոտ ցավոք սրտի, այն ինչ որ հաջողվեց անել ԱՄՆ-ում, չհաջողվեց Հայաստանում, չհաջողվեց Իտալիայում։ Այսինքն այն պահին, որ իրանք գաղափարները տվեցին, մի փոքր ռեալիզացիա արեցին, այն դուիլի մեջի մի հատ առնետը մնաց, այն որ սաղին կերելա։ Չգիտես ինչու Ամերիկայում հաջողվեց այդ վերջի առնետի գլխին դալ։ Իսկ մեզ մոտ աստին դելա ոչինչ ոնց որ օգտակարա ու մոռացան, որ այդ վերջ երկու առնետը բան են եղը զուկվել են ու նորից բազմացան շատաց։ Հա, այսինքն դու հետ բաց թողեցիր այդ առնետին, իսկ ինքը մի հատ ընկերուի քթով բազմացա։ Հա, իսկ հենց էտա, ես չգիտեմ ինչ երկար եմ ասում, բայց երևի իմաստը հասկանալի է։ Հա, իսկ ոչ ասում եմ, առնետը դարձավ կառավարության գլուխ, առնետները։ Շատ միամիտ տղա դուրս եկավ այս մեր չհաջողած սոցիոլոգը։ Խեղճ Նիկոլենք միամտորեն այն մի առնետին թողեցին ու նա էլ ամպիտանը բազմացավ։ Ինչպիսի ցինիկություն։
Ուրեմն այսպես առնետներին պահողնել էր քո Նիկոլը, նրանց համար բազմանալու պարարտ հող ստեղծողն էր։ Բուֆետում կոֆե խմող հենց այդ խեղճ ու անմեղ Նիկոլն էր, որ բարձր պաշտոններ շնորհեց առնետներին, օրինակ միշիկ փեսաներին, ոչ ավել, ոչ պակաս, արդարադատության նախարար նշանակելով։ Ձեր սիրեցյալ Նիկոլի օրոք 2018 թվականին Կրեմլը հպատակ չեկիստ Վանեցյանը նշանակվեց ԱԱՑ տնորեն, ինչից հետո արխիվները կորան։ Դե հա, խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո անվտանգության մասնագետ չէր։ Նախկինների օրոք ժողովրդական ընդվզումների դեմ հայտնի մահակ, ժողովրդի գլխին դուբինկա աշխատած Օսիպյանը նշանակվեց ոստիկանապետ։ Հիշում եք, չէ՞, ոստիկանական բարեփոխումների հերն անիծվեց։ Դե հա, Նիկոլն այստեղ ինչ կապ ուներ, հո ոստիկանության մասնագետ չէր։ Պաշտպանության նախարար նշանակվեց նախկին առնետներից Վիգեն Սարգսյանը, եւ այդ պաշտոնում անվերջ նշանակվեցին լիքը Վիգեն Սարգսյաններ։ Գենշտաբի պետեր նշանակվեցին նույն այդ առնետներից, որոնց օրոք պատերազմ էինք պարտվել, եւ պատերազմից հետո ոչ մի բարեփոխում չիրականացվեց, բարեփոխումների հերն անիծվեց, բանակը քայքայվեց ու քայքայվում է առ այսօր։ Բանակում մինչ այսօր 60-ականների սովետական կանոնադրական մարտավարական աղբն է գործում, ինչի հետևանքով կորուստներ են կունենում մարդկային ու տարածքային։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո ռազմական գործիչ չէր։ Խոստացված վեթինգը դատական համակարգում մնաց փշալարերից կախված, ինչի հետևանքով դատական համակարգը մնաց նեխած, դատավորներ հին, դատական վճիռները պատվերով։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո դատական համակարգի մասնակետ չէր։ Առողջապահական համակարգը փլուզված, խայտառակ վիճակում, մարդիկ տարրական հիվանդություններից մահանում են, բուժ սպասարկումը վատ, նախարարները տգետ։ Ներդրվեց դեղատոմսերի էլեկտրոնային տարբերակը նախապես չմշակված ու կարգի չբերված համակարգով, մարդկանց կանգնեցնելով հերթական դժվարությունների առաջ։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո առողջապահության մասնագետ չէր։ Բանկային համակարգը անցել է մոնոպոլիայի։ HSBC բանկը միակ արեմտյան ֆինանսական կառույցը ոլորտում լքեց Հայաստանը։ Բանկային տերորը նոր հաջողումներ է գրանցում։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո ֆինանսիստ չէր։ Էկոնոմիկայի հերթական նախարարը փոխվեց, ով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը լիարժեք պարկեցրեց Ռուսաստանի տակ, սարքեց գերկախյալ, հասցնելով անդառնալիության կետի, եւ միայն դրանից հետո հրաժարական տվեց։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը էկոնոմիկայից գլուխ չէր հանում։ Կրթության նախարար նշանակվեց հակահայ, հականժդեհ միտականք, կրթության հերը անիծվեց խորությամբ եւ բովանդակությամբ։ Հայոց պատմությունը դարձրեց ընդամենը Հայաստանի պատմություն, աղավաղեց դասագրքերն ու ջնջեց ինքնաճանաչման որևէ դրսևորում։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը բարձրագույն կրթություն չուներ։ 44-օրյա պատերազմից անցել է 3 եւ ավելի տարի, ոչ մի շարժ չկա արտաքին քաղաքականության մեջ, ժամանակը մսխվեց, մնացինք ՀԱԲԿ-ի, ԵԱՏՄ-ի ու սրանց նման նեխած շղթաների մեջ։ Արաբաթն էլ ընկած երկիր ողորմություն է խնդրում։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո դիվանագետ չէր։ Լրատվական դաշտը ամբողջապես վերածվեց դեղին մամուլի։ Ռուսական ԶԼՄ-ները ծաղկում ու վարգավաճում են, ռուսալեզու հեռուստաալիքներ շարունակում են պղտորել հայ հանրության ուղեղն ու լցնել այն գաղութային պրոպագանդայով։ Հանրային հեռուստաալիքը դարձել է ռուս-թուրքական պրոպագանդայի գլխավոր գործիք։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, ինքը հո լրագրող չէր։ Եվ այս ամենը թվարկելուց հետո լսենք պարոն Նիկոլիստին։ Դե ասենք ինքը քրոշում ունեն շուր առաջի անգամ ասում կամ ասենք հայտնի չի, ես նախ պարոն Հազարին կխնդրեմ ժողովրդավարական միջոցով ընտրված կառավարությունը այտենց էպիցետներ չկպցնեք, որովհետև նենց էպիցետներ կարամ կպցնեմ, 10 տարի չլվացվեք։ Մի պատասխանեք, ես ձեզ սուս մնացի։ Մի պատասխանեք, իմ ժամանակն է։ Ահա այսպես շատ աչքի ընկնող Նիկոլական չերևալու համար Նիկոլին երբեմն մեղմ քննադատող, իսկ իրականում սիրելի վարչապետի պատվի համար կանգնած սոցիոլոգ ունենք։ Կքննարկեն, կքննադատեն, տեղ-տեղ կհայոյեն, բայց մի հատ փորձեք Նիկոլին ռադանելուց խոսեք, կոկորտներդ կկրծեն։ Փորձեք, կտեսնեք։ Առնետների թեման սակայն դրանով չավարտվեց, որովհետև առնետը մանիպուլյանտ սոցիոլոգի սիրած կրծողներից է, ինքը երևի սերում է դրանցից։ Կարդանք։ Ուրեմն մի օր չստացված զորավարը, անտաղան դիվանագետը ու անբախտ բժիշկը իմանում են,
որ իրանց կուրատորների վերջը գալիս է ու որոշում են գնան սատանայի մայլա քանդերբազություն անելու։ Փաստորեն, նախկին առնետներին բարձր պաշտոններ պարգևած աղետ Նիկոլին թողած, այս պարոնը ատամները կրճտացնում է Բևեռի խորհրդի անդամների վրա։ Ինչու՞։ Ինչու է ջղաձգվում, որովհետև խանգարում են միամիտ Նիկոլին մաքրազարդելու և հրեշտակի թևերով հրամցնելու։ Մի ամբողջ կյանք դիվանագիտության մեջ ապրած հմուտ ու փորձառու Պապյանին է անտաղանդ կոչում չհաջողված սոցիոլոգը։ Շուշի ազատագրած Սեֆիլյանն է չստացված զորավար, թե բժշկության մեջ բարձունքների հասած Վահե Գասպարյանը։ Այդու մեկ պիտակավորում չհաջողած պարոն սոցիոլոգ, եւ ձեր միակ հաջողումը Նիկոլին քծնելն է։ Բևեռի խորհուրդն է հայրենիք հանձնել, Շուշի հանձնել կամ Արարատը փոխել Արագածով։ Այս ամենի մեջ կարմիր գծով անցնում է կարևոր մի բան՝ դավաճան Նիկոլին մաքրելու և մաքրված հրամցնելու թաքնված նպատակը, այն Նիկոլին, որի ձեռքը կրակն ընկել ողջ հայությունը, այն Նիկոլի, որը մի ամբողջ երկիր գերեզմանոց սարքեց։ Իր կյանքում ոչ մի նորմալ ձեռքբերում չունեցած այս գյադան, որի իրական բովանդակությունը ամբողջությամբ ցույց է տալիս այս նկարը, որից հետո հանրությունը նրան արդարացիորեն տվեց շվիշտոկ մականունը, դաշտ է նետվել հենց առնետների կողմից հայ մարդուն մոլորեցնելու գլխավոր նպատակով։ Զգուշ եղեք։ Սակայն վտանգն այլ տեղ է։ Մոլորեցնելով մարդկանց և հավաքելով մեծ լսարան սրանց նպատակը, ուշադրություն, Հայաստանը թրքացման տանելու և հայ ժողովրդին դա որպես մեծ բախտավորություն ներկայացնելու գերխնդիրն է։ Զգուշացեք։ Թուրքիան թշնամի չի, Թուրքիան հակառակորդը, թշնամին Ռուսաստանն է։ Այ սրանից ելնելով պետք է գնաս, որտեղ էլի եմ ասում, շատ հայերի շոկ է սպասում, երբ Թուրքիան բացի մեծ եղեռնի և դրան նախորդող տարիների արխիվները, այդ ժամանակ կարող է, ասենք, նենց խնդիրներ մարդիկ վերապրեն, նենց բարդույթներ, մուտները առաջանան, որ էլ ասելու չի։ Հիմա հարցը չշարունակ։ Ներողություն, այստեղ մի ճշտում, այդպիսի հավանականություն կա, որ այդ արխիվները կբացվեն։ Այդպիսի հավանականություն ոչ միայն կա, այլ ես վստահ եմ, որ դա լինելու է, ավելին վստահաբար կարող եմ ասել, որ դրանց չբացվելու զգալի, չբացվելու սենց ասեմ, պատճառների 80%-ը Մոսկվան։ Մանիպուլյանտ անվանակարգում գրանպրի արժանի այս մարդու գլխավոր զենքը ամեն հիմարություն վստահ տոնով ասելն է։ Չէ, որ էկրանի հակառակ կողմում նստած մարդկանց մեծ մասը չի տիրապետում տեղեկատվությանը, հետևաբար ամեն լսած ընդունում է որպես ճշմարտություն։ Ահա սրա վրա են խաղում այս լարախաղացները։ Իրականում այստեղ աննկատ ձևով ներարկվում է շատ կարևոր մի թույն՝ Թուրքիան պոպուշ է, ինքը թշնամի չի։ Սա Արարատը փոխեն Արագածովի շարքից է, երբ քեզ բացատրում են, որ պիտի համակերպվես, թուրքը թշնամի չի, ինքը ընդամենը հակառակորդ է, այսինքն թուրքը ցեղասպան չի, իսկ եթե ցեղասպան չի, ապա ինչ ծիծեռնակաբերդ, ինչ հուշահամալիր, ինչ ապրիլի 24։ Բայց այս ամենը հետո, հերթով, կարգով։ Առայժմ համակերպվիր, որ թշնամի չի, մնացածը դրանից կբխի։ Նիկոլի սոցիոլոգները եթերներից ամեն օր քեզ կոգնեն դրա հետ համակերպվելու։ Գևոր Կեմինն ասում էր՝ զգույշ խոսիր Հայաստանում, զգույշ քայլիր Հայաստանում։ Մենք էլ ասում ենք՝ զգույշ լսեք եթերները Հայաստանում, դրանք հաճախ թունավոր են ու մահացու։ Ուշադրություն դարձրեցիք, թե ինչ հաստատակամությամբ է խոսում արխիվներից։ Կարծես հենց երեկ է եղել այդ արխիվներում, ամբողջությամբ տիրապետում է դրանց բովանդակությանը։ Ցեղասպանության, այ ես այդ ձեր ասած վերջի հայտարարությունը, որ դուք ասացիք Կարեն Սարգսյանի, ես նույնպես լսեցի, որ մենք իմոտ ճիշտ բազմաթիվ հարցեր առաջացան Կարեն Սարգսյանի, թե ինչ է նշանակում, այ երբ որ թուրքերը կբացեն արխիվները, այն ժամանակ հայերը ուրեմն կապշեն կամ ինչ-որ ուրիշ բառ օգտագործեն, չեմ հիշում։ Ինքը այդ արխիվներին ծանոթացել է, հա, ինչ որ որպես սոցիոլոգ, հա, եւ գիտի թե այնտեղ ինչ կա, ինչ չկա, կամ ինչի հիման վրա է դա իր գիտելիքը առհասարակ։ Դե
Էրդողանը երևի անցյալ 3-7-ի կանչել, խնդրել էր աղբեր սոցիոլոգին իր հետ գնալ արխիվներ, համոզվելու, որ դրանք գոյություն ունեն, չեն ոչնչացվել։ Ինքն է չի մերժել մեծ աղբորը և գնացել իր աչքով է տեսել։ Հակառակ դեպքում ինչու պիտի այդքան վստահասեր, որ դրանք գոյություն ունեն։ Հիմա այ այդ նույն հարաբերությունները պետք է ունենաս Թուրքիայի հետ, ու ինքը կոնվենցիոնալ է, ու վախենալու չի, դրա համար եմ ասում, հակառակորդը, թշնամի չի, որ մեջքը չբացես, չեթաս իր ծոցը քնել ու քեզ ոչ մեկ բան չի անի։ Տես է, 100 տարի խապված ենք եղել, մեր հրաշք հարևաններին ցեղասպան ենք կոչել։ Իսկ եթե լուրջ, ապա սա արդեն ցինիկություն չի, սա արդեն դավաճանություն է։ Հիրավի ճիշտ էր մեծ ընդժդեհը, երբ ասում էր, ամեն ազգ իր տականքն ունի, բայց հայի տականքը ոչ մի ազգ չունի։ Ոչ մեկը չեք հասնի մինչև Զվարթնոց, կկոտոր են սաղին թուրքերը։ Ինչու, այդ կապը մի հատ եկեք հասկանանք։ Եթե Հայաստանը Եվրոպա չի գնում, Հայաստանը ոչնչանում է, ոչնչանում է, դաժե դաշնակները թուրքի կոշիկի տակը լիզելով կենթանի չեն մնա։ Չհարգելի պարոն, կողմնորոշվեք, հակառակորդ են, թե թշնամի։ Եթե թշնամի չեն, ապա ինչու պիտի ստիպված լինեն հասնել Զվարթնոց, որ չկոտորվենք։ Սա երևի միակ ճշմարտությունն էր, որ հնչեց ձեր շուրթերից։ Սա այն ամենն է, ինչ դուք, սիրելի ժողովուրդ, պիտի աչքերդ լայն բացած տեսնեք ձեր թանկ ժամանակը սույն պարոնի եթերներին նվիրելուց առաջ, որովհետև անվերջ խափողին միշտ կգտնվեն խափողներ։ ՀԱԿԱԲԼԵՖ-ի գլխավոր նպատակն է ցույց տալ այն մանիպուլյացիաները, որոնք ձեր ականջը լցնելով ամեն անգամ ձեզ խափում ու հիասթափեցնում են։ Եթերում ՀԱԿԱԲԼԵՖ-ներ, հեռու մնացեք քաղաքական բլեֆներից։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։